Profesor Yegorov-ը Երևանում է։ Մարտի 9-ից 13-ը հանդես կգա դասախոսությունների շարքով։ Նախաձեռնությունը երիտասարդ բժիշկների հայկական ասոցիացիայինն է։ Այսօր դասախոսությունների առաջին օրն է։ Երիտասարդ բժիշկների հայկական ասոցիացիան արդեն երկրորդ անգամ է պրոֆեսոր Եգորովին հրավիրում Երևան։ Սեմինարի մասնակիցները հանրապետության տարբեր բժշկական հաստատությունների աշխատակիցներ են։ Մեզ հետ զրույցում նրանցից շատերն էին նշում, որ նման սեմինարների մասնակցությունը գործող բժիշկների համար խիստ կարևոր է։ Որպես կանոն, դա եւս մեկ անգամ ուսուցման ալտերնատիվ տարբերակ է, այսինքն ինֆորմացիայի աղբյուր է, ու նաեւ իհարկե կլինիկական փորձ եւ նաեւ նոր ուղեցույցներին ենք տեղեկանում նման տարբերակ ակով, որտեվ այսինքն որպես կանոն լեկտրը հակիսվում է եւ իր պրակտիկ փորձով եւ գիտելիքներով վերջին նորամուծություններով, հիմնականում որպես կանոն նորամուծությունները ուղեցույցների հետ կապված, նշանակումների հետ կապված եւ նաեւ շատ կարեւոր է կլինիկական փորձը, պրակտիկ բժշկի փորձը, որը նակիսվում է մեզ հետ։ Հնգորյա դասախոսությունների թեմաները շատ տարբեր են. սիրտանոթային խնդիրներ, մեջքի ցավ, լյարդի ցավ եւ այլն։ Բժշկների համար սա միանշանակ շատ կարեւոր է։ Ինքս որպես այդպիսին իրատեսակի մեջ շատ հետաքրքիր բան ու իմացա, որը պետք է բժշկություն են ոլորտը, որ ամենօրյա զարգացման խնդիր ունի։ Մի օրվա չի, երկրորդ չի, ամենօր այն պետք է թարմացվել, իսկ այս միջոցառում կազմակերպելը միանշանակ շատ ուժեղ է։ Սեմինարին ներկային ոչ միայն մայրաքաղաքի բժշկական հաստատությունների ներկայացուցիչները, այլև մարզերի։ Դե բժիշկների կյանքում սեմինարները պարտադիր են։ Ու հաստատ ուսուցումը միշտ պետք է լինի, քանի որ առանց բժշկների ուսուցման ու կատարելագործման բժիշկ չես դառնում։ Այստեղ Ռուսաստանից ժամանել է շատ լավ մասնագետ, որը հաստատ շատ փորձառու է ու գիտելիքները, իրատված գիտելիքները շատ կարևոր են մեզ համար։ Ասոցիացիայի նախագահ Անի Երեմյանը նշեց, որ առաջին անգամ պրոֆեսոր Եգորովին Երևան են հրավիրել 2018 թվականին, եւ նրա մասնակցությամբ սեմինարը մեծ արձագանք է գտել հայ բժիշկների շրջանում, ուստի որոշել են եւս մեկ անգամ հրավիրել։ Նպատակ կար նրան նորից հրավիրել Հայաստան ու իրականացնել շրջագայություն Հայաստանի մարզերով, սակայն գիտենք, որ COVID-ը, համաճարակը եւ ամեն ինչ մեզ մի փոքր խանգարեցին եւ փորձեցինք նորից նույն ֆորմատով դահլիճում հավաքել բժիշկներ, նորից բավականին մեծ հետաքրքրությունն են վայելում բժիշկների շրջանում, մեծ քանակությամբ մասնակիցներ ունենք, մինչեւ 150 հոգի, շարունակական մասնագիտական կրթության համար աննկարագրելի է, բժիշկները համակ ուշադրությամբ լսում են ամեն մի երկրորդ բառը, գրառում են անում եւ գրում են, ինձ թվում է դա միջոցառման հաջողության նշաններից մեկն է, այսինքն պրոֆեսորը լսելի է եւ ցանկալի է նրա խոսացած թեմաներն էլ արդիական են եւ պետք են մեր բժիշկներին։ Նա նշեց, որ հատուկ ուշադրության են արժանացել հատկապես մարզային բուժհաստատությունների աշխատակիցները։ Մենք դիմել ենք նաեւ մարզպետարաններ եւ քաղաքապետարաններ, որպեսզի նրանք թույլ տան, քանի որ սեմինարը 5 օր է եւ աշխատանքային օրեր են, մենք դիմել ենք նրանց, որպեսզի նրանք թույլ տան, որ իրենց մարզի բժիշկները մասնակցեն սեմինարին, եւ գրեթե բոլոր մարզպետարաններից ստացել ենք թույլատվություն եւ նույնիսկ աջակցություն այն առումով, որ տեղեկացրել են եւ ներկայացրել իրենց բժիշկների ցանկերը։ Երեմյանի խոսքով ասոցիացիայի կողմից նման սեմինարների կազմակերպումն ու անցկացումը կլինի շարունակական։ Լուսինե Մարտոյան, Գրիգոր Անդրեասյան, Մեդիա լրատվական։